որոշեցի, որ ուզում եմ Հայաստանում աշխատել, բայց այդ գործընթացը հեշտ չէր։ Նախ ստանալ աշխատանքային թույլտվությունը, կացության թույլտվությունը շատ երկար տևեց։ Մեծ Բրիտանիայի քաղաքացի մայրական կողմից հայ Էմիլիո Կրիկյան շուրջ 3 տարի առաջ բախվեց հայկական բյուրոկրատիայի հետ։ 4 ամիս նա ստիպված էր անցնել տարբեր քաշքշուկների միջով, որպեսզի ստանա կացության և աշխատանքային թույլտվություն։ Ամիսներով առանց աշխատավարձ փորձում էի ինչ-որ կերպով աշխատել, թարգմանություններ անել, որ որոշչափի գումար ստանալ, որ կարողանայի շարունակել ապրել Հայաստանում։ Հայաստանի կառավարությունը կոչ անում սփյուռքահայերին, որ տեղափոխվեն Հայաստան։ Դե ուրեմն պետք է այդ պրոցեսը ավելի կազմակերպված և հեշտ դարձնեն, իմ կարծիքով։ Հիմա մենք այդ բյուրոկրատիան անելու նպատակ ուղղակի չկա, հա՞։ Նպատակը և դրա ավելացած արժեքը ոչ մեն չկա, այլ ընդհակառակը վատացնում է դա։ Փաստաբան Վարուժան Ավետիքյանը տարիներ շարունակ զբաղվում է այս խնդրով։ Դեռ 2020-ին նա ահազանգում էր. Հայաստանի աշխատանքի շուկայի ժամանակավրեպ կարգավորումները խանգարում են Լիբանանահայերին։ 2 տարի անց, ըստ Ավետիքյանի, կառավարությունը ոչինչ չի արել խնդիրը լուծելու ուղղությամբ։ Գիտեք, եթե որ ոգևորության մեջ փորձում ես մի ձեռք մեկնել, մի բան անել, հաճախ կարող է դա չնկատես, գալիս բախվում ես այն բյուրոկրատական խնդրին, որ պետք է աշխատանքի թույլտվություն այն անձանց համար, ովքեր Հայաստանի քաղաքացիներ չեն։ Խոսում ենք այն ժամանակ Լիբանանից եկողների խնդիրների մասին եւ նույն հարցերը 2020 թվականին ենք քննարկում, այսինքն 2 տարի արդեն գրեթե անցել է եւ այդ առումով ոչ միայն չի լավացել, այլ ավելի բարդացվել է համակարգը այդ աշխատանքի թույլտվությունների, այսպես կոչված բնակվելու թույլտվության եւ այլ։ Ռուս-ուկրաինական պատերազմի արդյունքում աճել է օտար երկրացիների հոսքը Հայաստան։ Նրանցից շատերը գալիս են այստեղ աշխատելու, ոմանք էլ ցանկություն ունեն բնակություն հաստատել։ Վարուժան Ավետիքյանն ասում է, որ Եվրասիական Դանդտեսական Միության անդամ հանդիսացող պետությունների դեպքում խնդիրներն այդչափ սուր չեն։ 6 ամիս կոնե կարող են Հայաստանում բնակվել առանց լրացուցիչ թույլտվությունների, միևնույն ժամանակ նրանք աշխատանքի թույլտվության կարիք չունեն ԱՊՀ երկրներից եկողները, բայց կներեք ԱՊՀ երկրների, չէ, Եվրասիական Միության երկրներից եկողները, բայց այնուամենայնիվ կեցության հետ կապված խնդիրները չեն, ոչ միայն չեն լուծվել, այլ բարտացվել են, որովհետև այսպես կոչված առցանց համակարգ է ներդրվել, որտեղ գործատուները պետք է մտնեն եւ ինչ-որ գրանցումներ անեն, որը լավ չի աշխատում եւ այլ։ Ավետիքյանը կարծում է, որ ազգային ժողովը պետք է հրատապ քայլեր ձեռնարկի, առավել դյուրին դարձնելով Ռուսաստանում, Բելարուսում եւ Ուկրաինայում գործունեություն ծավալող օտարերկրյա կազմակերպությունների, կապիտալի ու աշխատակիցների Հայաստան տեղափոխման դեպքում իրավական լուծումները։ Բազմաթիվ դեպքերում կապվում են ամերիկյան, եվրոպական ընկերություններ, հա, իրենց այսպես ասած HR բաժինները Եվրոպայից, Ամերիկայից, ովքեր Բելարուսում, Ուկրաինայում, Ռուսաստանում ունեն աշխատակիցներ եւ ուզում են այդ աշխատակիցները տեղափոխվել Հայաստան, որովհետեւ իրենք իրենց կյանքի կամ իրենց ընտանիքի կյանքի համար մտահոգ են, հա, չեն ուզում պատերազմի կամ պատերազմող երկրի տարածքում ապրել։ Այստեղ խոսքը հատկապես այդ իրավիճակների մասին է եւ հրատապ օրենսդրական փոփոխություններ են անհրաժեշտ տալ, շատ հրատապ, այսինքն այսօր։ Ազգային ժողովում, սակայն, դեռ կամուկացի մեջ են, ասում են, նախ հարկավոր է գույքագրել խնդիրները։ Ամեն մի օտարերկրյա քաղաքացի, որը մուտք է գործում Հայաստան, կարող է տարբեր խնդիրներ ունենալ, մենք պետք է հասկանանք, գույքագրենք խնդիրները եւ ըստ դրա համապատասխան որոշումներ կայացնենք։ Այս պայմանությամբ մտածում ենք, որ պետք է նախ եւ առաջ գույքագրել խնդիրները, հասկանալ ինչի առջև ենք մենք կանգնում, ինչ խնդիրներ ունենք, ըստ դրա որոշում կայացնենք։ Այսքան այս։ Մինչ ազգային ժողովը մտածում է գույքագրում սկսելու մասին, Էմիլիո Կրիկյոյի պես տասնյակ կամ հարյուրավոր օտար երկրացիներ բախվում են բյուրոկրատական քաշքշուկներին։ Էմիլիան ասում է, որ ինքը համբերատար անցավ բոլոր գործընթացների միջով, սակայն շատերին է ճանաչում, որ ճանապարհի կեսից հիասթափվել են։ Վարուժան Ավետիքյանի խոսքով էլ հարկավոր է ժամանակին համահունչ ու հրատապ քայլեր ձեռնարկել լուծելու տարիներ շարունակ ծառացած խնդիրներն այս դաշտում։